Ինչպես արդեն հասկացաք, այս անգամ տեսակապի միջոցով տեղափոխվում ենք Մոսկվա եւ զրուցելու ենք Դավիթ Աղաջանյանի հետ։ Ողջույն։ Ողջույն։ Ողջունում եմ ձեզ։ Նախ Հայաստանում մայիսի 18-ից սկսած որոշակի փոփոխություններ են նորից տեղի ունեցել սահմանափակումների հարցում եւ այս դեպքում կարեւոր է իմանալ ինչպիսին է վիճակը Մոսկվայում, այսինքն սահմանափակումները դեռևս նույնն են, թե որոշակի վերանայումներ նաեւ կատարվել են Մոսկվայի դեպքում։ Խոսելով Մոսկվայում ընդհանրապես կորոնավարակի հետ կապված, մի փոքրիկ պետք է անդրադարձանենք հենց ի սկզբանե ինչպես էր այստեղ, այսինքն տեսեք, երբ որ Հայաստանում արդեն արտակարգ իրավիճակ էր մցվել, Մոսկվայում այդ ժամանակ օրինակ անձամբ ես գնում էի մարզասրա, մարզվում էի մեր բոլոր ընկերների հետ եւ այլն։ Երբ որ այդտեղ արդեն մարդիկ այդ թղթերով էին դուրս գալիս տանից գրանցված, մի փոքր կարծում եմ ուշ ընդհանրապես այստեղ ուշադրություն դարձրին լուրջ դրան, դրա համար Հայաստանում ես հետևում եմ ամենօրյա ռեժիմով, այդտեղ ահագին թեթևանում է գնալով, այստեղ դեռ ոչ, թեև այստեղ արտակարգ իրավիճակ չկա եւ չի եղել, այսինքն նրանք ուղղակի հորդորում են պահպանել կարանտինային պայմանները այդպես, բայց մենք գիտենք, որ 3-4 մոտ 8000 դեպք էր վարակվածների Ռուսաստանում ամբողջ այդ եկել եւ դա շատ վտանգավոր ցուցանիշ է, դրա համար այս պահին դեռ այդպիսի ինչ-որ խոսք չկա, որպիսի թուլացնեն։ Ունեք արդյոք ինֆորմացիա այն մասին, թե վարակվածների թվում քանի տոկոս են կազմում հայերը։ Դե տեսեք, ունենք այնքանով, որ ես համագործակցում եմ մեր մոսկովյան տարբեր կազմակերպությունների հետ, հասարակական, որոնք շատ լուրջ ձեռնամուխ են եղել այս շրջանում մեր քաղաքացիների, ուրեմն, խնդիրները լուծելուն, եւ այնպես է ստացվում, որ վարակվածները քիչ չեն, բայց եւ այսպես ասեմ, ավելի շատ խնդիրը ոչ թե վարակվածների հետ է, այլ նրա հետ, որ մարդիկ պարզապես շատերը, ովքեր որ այստեղ ապրում են վարձով եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են ու մնացել են առանց աշխատանք, նաեւ չեն կարողանում վճարել իրենց բնակարանների վարձը, նրանք պետք է գան Հայաստան, եւ այդ խնդիրը մեծ խնդիր էր, որը այսպես կախվել էր մեր համայնքի հետ հասարակական կազմակերպությունների վրա, ու այդ խնդիրը կար լուծելու։ Նաև մի փոքր վատ թեմա է, տխուր թեմա է, բայց անդրադառնան, քանի որ հիմա վիճակագրական ենք խոսում, մահացածներ են լինում, որոնց պետք է տեղափոխել այդտեղ, մահացածներ թե վարակից տվյալ, թե ուղղակի ուրիշ բաներից։ Այսպես Դավիթ, խոսենք հայկական համայնքի համախմբվածության մասին։ Այս օրերին ինչ որ աշխատանքներ տարվում են կարիքավորներին հնարավոր աջակցություն ցուցաբերելու համար։ Ես բավական տեղեկացված եմ, քանի որ ամենօրյա ձևաչափով հետևում ենք մեր ընկերների հետ։ Տեսեք, այստեղ կան հիմնական 4, կարելի ասել, ուժեր կամ կազմակերպություններ, հա, ովքեր որ ձեռնամուխ եղան այդ համայնքի, այսպես, միավորմանը, կազմակերպմանը։ Առաջինը ես ուզում եմ շեշտեմ Հայաստանի դեսպանատունը Մոսկվայում, մեր հարգարժան դեսպանի գլխավորության պարոն Տողանյանի, ովքեր որ թե նույնիսկ մշակույթային կենտրոնի ղեկավարը դեսպանատան, գրեթե ամենօրյա ռեժիմով աշխատում է հարությանը օգնելու նպատակով։ Հիմա կասեմ օգնությունը ինչու՞ է կայանում։ Ես կազմակերպությունները թվեմ, երկրորդը դա, ուրեմն, կամ երրորդով չասեմ, Ռուսաստանի հայերի միավորումն է, Աբիդզինենի Արմեն Ռասիի, հետո Սայուզ Արմեն Ռասիի, Ռուսաստանի հայերի միությունը եւ Հայ դատի գրասենյակը, բոլոր այդ կազմակերպությունների հետ, թե մինչեւ այս պահը, թե հիմա կապի մեջ եմ, ամենօրյա գրեթե համագործակցում ենք, շփվում ենք։ Տեսեք, լինում են տարակարծություններ, տարաձայնություններ, նույնիսկ ինչ որ աննշան, բայց շատ կարևոր էր, որ այս շրջանում իրոք բոլոր կազմակերպությունները, այսպես մեկտեղված, միասնական, ամեն ինչ մի կողմ դնելով, եթե նույնիսկ այդպիսի բաներ կար, հիմա աշխատում են օգնելու համար մեր հայրենակիցներին։ Բազմաթիվ հայեր վերադարձել են, հետո մենք հիշում ենք, ես գիտեմ, Հայաստանում էլ պարբերաբար ցույց էին տալիս, որ Դոմոդեդովո այրապորտում մարդիկ հավաքված են եւ այլ,
այդ մարդկանց մեծ մասը ուղղակի օրվա սննդի խնդիր ուներ եւ տվյալ կազմակերպությունները իրենց այսպես թե անդամների հետ ամենա այսպես բարձր կանգնած թե ուղղակի ակտիվիստներով օգնում էին նույնիսկ իրենց գրպանից ուղղակի ես գիտեմ մեր ժամանակը սահմանափակ է թե չէ այնքան հուզիչ դեպքեր կան որ ես մեր ընկերներին պարզապես ասացի կարող է գիրք գրել թե ինչպես է ընդհանրապես այդ ամեն ինչը կազմակերպել։ Կարծում եմ մենք մեկ դեպք կարող ենք հիմա հիշել եւ լսել, որովհետեւ ժամանակը թույլ է տալիս, պարոն Աղաջանյան։ Դե մեկ դեպք չեմ ուզում այսպես պատմել, մեկ դեպքը կայանում է նրանում, որ մարդիկ, ովքեր ընտանիք ունեն, երեխաներ ունեն եւ գնացել վարձով են ապրում ուրիշ տանը փողով, որովհետև չեն կարող օթանավականում մարդկանց հետ շփվել, հետո գնալ իրենց երեխաների մայրիկի հետ եւ այլն։ Նրանք ապրելով վարձով, օգնելով մեր հայրենակիցներին, դրա հետ միասին իրենց գրպանից, ուղղակի իրենց աշխատած գումարից, իրենց քարտից, հա, կոպիտ ասած, գումարներ են փոխանցել մեր հայրենակիցներին, ուղղակի սնունդ առնելու եւ այլն էջերում ամեն ինչ դնում են, ուղղակի այդպես մանրամասն չեն նշում, այս մարդուն այսքան են, մարդուն այնքան, ավելի շատ միայն նշում են ովքեր են օգնել։ Պարոն Աղաջանյան, տեսեք, այս օրերի ընթացքում, օրինակ, Հայաստանում կառավարությունը ծրագրեր է իրականացնում կորոնավիրուսի բերած տնտեսական եւ սոցիալական հետևանքները չեզոքացնելու նպատակով։ Տարբեր հարթություններում, հա, կատարվում են որոշակի նախաձեռնություններ, օրինակ, նույն վարկառուների համար բանկերը հայտարարեցին բանկային արձակուրդի մասին եւ այլն եւ այլն։ Ինչ կարող ենք ասել մոսկվայաբնակ հայերի դրության մասին այս առումով։ Արդյոք որոշակի ծրագրեր իրականացվում են, որոնք թույլ կտան դրանց ինչ որ կերպ իրենց սոցիալական եւ տնտեսական վիճակը բարելավեն նաեւ հայերը, ովքեր ապրում են Մոսկվայում։ Դուք ասացիք, որ շատերը կան, ովքեր աշխատանքից են զրկվել, շատերը կան, ովքեր չեն կարողանում վարձավճարները մուծել։ Այս առումով արդյոք պետական ծրագրեր իրականացվում են, որոնցից կարող են նաեւ մերոնք օգտվել։ Այստեղ պատասխանեմ։ Նախ եւ առաջ պետք է ասեմ, որ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, միայն Հայաստանի Հանրապետության, դրա համար այսպես թե այնպես այդ ամեն ինչը ինձ անձամբ չի ինձ հետ առնչվում, բայց քանի որ կրկին կապի մեջ ենք մեր հայրենակիցների հետ, տեղյակ եմ, քիչ թե շատ ասեմ, որովհետև մենք հիմնականում փորձում ենք ինքներս ինչ-որ բանով օգտակար լինել, բայց Ռուսաստանի կառավարությունն էլ տարբեր ծրագրեր ունի, թեև ես նաև ունեմ ռուսական, այսինքն լավ, չասեմ ռուսական, ոչ հայկական, բավական մեծ լայն շրջապատ, քանի որ զբաղվում եմ երաժշտությամբ, երաժշտական, այսպես շոու բիզնեսի ասպարեզի մեջ եմ նաև, ես ռեփ կատարող եմ նաև։ Եվ շատ եմ շփվում մարդկանց հետ, ասեմ, որ բավականին ադեկվատ մարդիկ, ովքեր որ շատ սառը դատող են, ասում են, որ դժգոհ են, ուղղակի օգնում են, բայց շատ քիչ։ Դա ես ուղղակի ասում եմ, ինչ եմ լսել իմ ոչ հայ ընկերներից, ովքեր Ռուսաստանում ապրում են, համարվում են ռուսաստանցիներ, այդպես։ Կարծում եմ երևի թե ամփոփ ենք արդեն, ի վերջո վերջին հարցը, հա, այսպես փորձենք մեր զրույցի հայկական համայնքը շատ տուժեց, եթե փորձենք համեմատել երկրում տիրող իրավիճակի հետ, մյուս համայնքների հետ, համեմատաբար հայկական համայնքը շատ տուժեց, թե ինչ որ չափով կարելի ասել, որ հնարավոր կլինի ապագայում վերադառնալ նախկին վիճակին, մոտ ապագայում հնարավոր կլինի, թե շատ երկար ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի կարողանանք վերականգնել նախկին կարգավիճակը։ Այս օրերը, այս ամիսները շատ բացառիկ էին նաև մեր համայնքի համար այստեղի, ինչու առաջինը միասնականության հետ կապված, ես արդեն նշեցի, երկրորդը տուժելու հետ կապված, շատ տուժեց մշակութային կյանքը, քանի որ ես այստեղ Տիր հայագիտական կենտրոնի հիմնադիրն եմ եւ կազմակերպում եմ 2-3 ամիսը մեկ բավական մեծ միջոցառումներ, որտեղ մասնակցում են թե այստեղ եւ բարձր է այս պայմաններում մեծ միջոցառումներ կազմակերպել հնարավոր չէ։ Ամեն ինչը դասախոսություններ շաբաթը 1 տարի։ Այնուամենայնիվ կան որոշակի ձեզ ժամկետներ, որոնք հիմա կարող եք դուք ձեզ համար տալ, որ որոշ ժամանակ հետո կամած-կամած փուլային հնարավոր կլինի նորմալ կյանքի վերադառնալ եւ այո։ Հունիսի 24-ից ասում են, որ հնարավոր է ուրեմն այդ քայլերթը, պարադը տեղափոխեն այդ օրը, եւ շատ հնարավոր է, որ այդ օրվան արդեն կից սկսեն թուլացնել, որպեսզի դա տեղի ունենա այսօր համապատակումները։
Այսօր այդ թեման շատ լայն շրջանառվում է, տեսնենք։ Հուսով ենք, որ կվերջանա, որտեղ իրոք մեր համայնքային մշակութային կյանքը շատ-շատ տուժեց այս ամեն ինչից։ Շնորհակալություն, պարոն Աղաջանյան, հարցազրույցի համար։